Շուշաննա Թովմասյանը եւ Վահեսայանը ծանոթացել են 9 տարի առաջ Դժվար ապրուստ սերիալի նկարահանումների ժամանակ։ Ռեժիսորի խոսքով այդ ամբողջ ընթացքում իրենք պարզապես ընկերներ են եղել, իսկ սիրային հարաբերություններն իրենց մեջ զարգացել են միայն երբ Վահեն վաղուց արդեն ամուսնալուծված է եղել։ Նախկին ամուսնությունից Վահեն դուստր ունի։ Խոսակցությունները, թե Շուշաննան երեխային զրկել է հորից, նա աբսուրդ է համարում։ Ես իմ նախկին կնոջ եւ երեխայի հետ բարձր մակարդակի հարաբերություններ ունեմ։ Տղամարդու իմ տեսակը թույլ չի տալիս մոռանալ իմ անցյալը։ Ես նաեւ իմ երեխայի ապագայով եմ ապրում, իմ ցանկացած քայլը մտածված է։ Եթե որոշ մարդիկ համաձայն են ապրել ընտանեկան պրոբլեմներով, ես համաձայն չեմ ապրել, թեպետ իմ նախկին կինը շատ խելացի և լավ մարդ է։ Ես ինչ կարողանում եմ, իմ երեխայի համար անում եմ, ով ուզում է լինի, իմ երեխան է, դա որևէ մեկը չի կարող փոխել։ Հիշեցնենք, որ գրեթե 1 տարի առաջ զույգը մեկնեց Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որտեղ ծնվեց նրանց որդին, Միկան։